Բարի օր, Ազատության զրուցակիցն է Լեռնային Ղարաբաղի նախկին պետնախարար Ռուբեն Վարդանյանը, պարոն Վարդանյան, շնորհակալ եմ։ Ընդունելի է խաղաղության պայմանագիրը, եթե ամրագրվի արցախահայերի իրավունքների եւ պաշտպանության մեխանիզմ, բայց Ադրբեջանի կազմում։ Իսկ թվում է բոլոր մարդիկ արդեն արձագանքել են, դա անընդունելի է, եւ ես ուզում եմ նորից նշեմ, որ այսօրվա ընտրված քաղաքական ուժը ընտրվել է ուրիշ օրակարգով, դրա համար եթե իրանք ինչ-որ պատճառներով ուզում են փոխեն իրանց տեսլականը, իրանք մոտեցումները, իրանք ուղղակի իրավունք չունեն այն մանդատը, որ իրանք ստացել են 21 թվականին օգտագործեն այսպես պայմանագիր ստորագրելու համար։ Ես վստահ եմ, որ առանց ռեֆերենդումի, որտեղ ամբողջ հայ ժողովուրդը պետք է իր որոշումը կայացնի, ոչ թե ինչ-որ մի հատ անց կամ մի հատ կկանուշ։ Այդ շատ կարևոր հարց է մեր բոլորի համար, եւ դա հնչեցվել է եւ այսօրվա պետնախարարի կողմից, երբ մենք եկել իշխանության, որ ոչ մեկ իրավունք չունի ինչ-որ բան ստորագրի առանց Հայաստանի եւ Արցախի քաղաքացիների դիրքորոշումի։ Պարոն Վարդանյան, եթե Ռուսաստան, Միացյալ Նահանգներ, Եվրամիություն երաշխավորում են կամ նրանցից մեկը, այդ իրավունքները չեն ապահովվելու, դա ըստ էության կարող է անգամ նույնիսկ անջատում հանուն փրկության ինչ-որ ձևակերպում ստանալ։ Ինձ թվում է շատ լուրջ հարց է, հարցը որ պահանջում է իսկապես շատ խորքային քննարկում, ես նույնիսկ եմ կրկնում, որ սա մեր հայկական աշխարհի լրջագույն հարցերից մեկն է եւ որոշում կայացնել ոչ մեկը իրավունք չունի, ուղղակի լինելով այսօր դրությամբ իշխանության մեջ եւ ինքը ինչ որ պատճառներ, ինչ որ արգումենտներ բերվի, պետք է քննարկվի եւ ժողովուրդը իրավունք ունի։ Այդ փաստարկները բերվեցին մամուլի ասուլիսի ժամանակ եւ ձեզ նաեւ հայտնի է, որ Ադրբեջանը նույնիսկ նվազագույն ինքնավարության համաձայն չէ, պարոն Վարդանյան։ Դե դուք գիտեք, որ Արցախում որոշում է եւ հնչեցվել է եւ նախագահի եւ ազգային ժողովի կողմից, որ դա անընդունելի է եւ մեր ճակատը, որը բաղում է անվտանգության զարգացման Արցախի նույն հայտարարության բացիկ է, բոլոր ուժերը նոր բան չեն ասել են դա անընդունելի է մեր կողմից ներելու եւ մեր կողմից ոչ մեկ իրավունք չունի այդպես բան անելու։ Մենք վստահ ենք, որ Արցախը պետք է լինի ինքնուրույն եւ ոչ Ադրբեջանի կազմում։ Պարոն Վարդանյան, դրա համար ռեսուրսներ են պետք, սակայն ադրբեջանական զինուժը արդեն Ստեփանակերտի մատույցներում է ամրացած, Արցախը շրջափակված։ Դուք գիտեք, մենք անցել ենք երկար պատմական ճանապարհ, ունեցել ենք տարբեր դժվար ժամանակներ հատվածներ եւ 92 թվականին անկայնացին Ասկերանում եւ մենք շատ զոհեր տվեցինք եւ Մարտակերտում եւ ուրիշ շրջաններում։ Այո, ծանր իրավիճակ է, բայց ես վստահ եմ, որ եթե մենք ունենք հստակ որոշում, կամք եւ միացման այդ ուժը, մենք կհաղթարենք բոլոր դժվարությունները, չնայած իրանք իսկապես շատ լուրջ են եւ խնդիրները շատ ծանր են, բայց նույն ձևի ես տեսել եմ այս 9 ամսվա մեջ ստեղ ներկայանալով, որ մարդիկ պատրաստ են միջև վերջ պայքարելու, մարդիկ պատրաստ են իրանց հայրենիքը պաշտպանելու եւ դա մեծ ուժ է, որ պաշտպանում ես քո հայրենիքը, քո երեզմանները, քո եկեղեցիները, քո միջավայրը, որտեղ այսօր ապրում են 30,000 երեխա, որոնք պետք է իրավունք ապրել իրանց հայրենիքում։ Այսինքն ռազմական դիմադրություն ցույց տալ, պարոն Վարդանյան։ Դե եթե պետք լինի, այո, եւ ռազմական դիմադրություն, եթե Ադրբեջանը գնա այդ քալին, որ ես վստահ եմ իրանք չեն անելու, որտեղ դա իրանց համար շատ մեծ բեռ է լինելու եւ ներքին աշխարհում եւ դրսում, որտեղ ի վերջո մենք խոսում ենք քաղաքական մարդկանց մասին եւ եթե
շատ զոհեր են եւ եթե ստե պատերազմը դառնա իսկապես լայնածավալ, դա բերել է շատ զոհերի երկու կողմից են եւ դա չի ընդունվելու եւ չի մարսվելու Ադրբեջանի կողմից։ Պարոն Վարդանյան, այդ ինչպես մարսվեց միջանցքում ընդհուպ արդեն անցակետի տեղադրումը, Հայաստանի տարածք ներխուժումը եւ ահա հիմա դա չի մարսվի, երբ արդեն ամբողջ աշխարհն է ասում, որ հարցը պետք է լուծվի Ադրբեջանի տարածքային ամբողջականության սկզբունքի ներքո այդ թվում։ Ես չեմ ասի դա մարսվել է, կամ երկիցը խախտվել եւ այդ չի ընդունում Արցախում եւ ուղղակի մենք իսկապես պետք է հստակ ու շատ կտրուկ այդ մեր դիրքորոշումը հնչեցնենք, որտեղ աշխարհն էլ է շատ ուշադիր նայում ինչ ենք մենք անում, ոնց ենք մենք արձագանքում ինչ որ դեպքերին, ոնց ենք մենք համակերպում կամ չենք համակերպում այդ ճնշմանը, որը իրականացնում է Ադրբեջանը, եւ այդ կողմից շատ կարեւոր է, որ հայտարարված նախագահի կողմից իր ելույթում խոսքերը դառնան իրականություն, դառնան իսկական գործեր, որտեղ ցավոք սրտի շատ հայտարարություններ են եղել ու շատ քիչ քայլեր են արվել վերջին ժամանակում եւ դրա համար որ աշխարհը հասկանա որ դա լուրջ է, ոնց որ դա եղավ, չգիտեմ, ուրիշ երկրների տարբեր ժամանակաշրջանում, Ֆինլանդիայում կամ Կուբայում կամ Վիետնամում, պետք է իսկապես մարդիկ զգան, որ մենք պատրաստ ենք միջև վերջ պաշտպանել մեր հայրենիքը եւ դա պատասխանը շատ կարևոր է որ մարդիկ դա զգան 100% որ դա մեր մեջ է ուժը եւ այդ որոշումը կայացած է։ Դուք դա ասում եք նաեւ ձեր մոտ երամսյա պաշտոնավարման ընթացքում, բայց էլի չաշխատեց պարոն Վարդանյան, մի բան էլ դրություն ավելի վատ թարացավ, այդ շրջափակումը սկսվեց, բանակցությունները ընդհանրապես փակուղի մտան։ Դա տենց չէր, որովհետեւ տարբեր ուժեր, տարբեր բաներ են հայտարարում եւ ներսում եւ դրսում դրանից էլ ինձ թվում է պատճառներից մեկն է որ չստացվեց որտեւ միավորման գաղափարի շուրջ մի նպատակի շուրջ չստացվեց եւ մի մասը մարդկանց տարբեր պատճառներով տեսնում էին ուրիշ լուծում թեթև ենթարկվելով թեթև գնալ կոմպրոմիսների բիզնես անել Ադրբեջանի հետ եւ հնչեցրել են դան ստեից էլ դրսից էլ դրա համար ցավոք սրտի մեր մեջ 100%-անոց չէր այն ժամանակ այդ հասկացողությունը, որ իջումներով մենք ուղղակի ամեն անգամ ավելի ենք պատասխանում մեր իրավիճակը եւ իմ դուս գալը պաշտոնից ինձ պաշտոնից դա բանա իմ հրաժարական իմ գործից անելը նախագահի կողմից հույս էր մարդկանց մոտ, որ ինչ-որ բան կփոխվի, ստվեց որ ոչ մի բան չփոխվեց, նույն ձևի Ադրբեջանը շարունակում է իրենց ռազմավարությունը ամեն ձևով ճնշելով 120,000 արցախցիներին ստիպելով իրանց ենթարկվելու իրանց որոշմանը եւ դրա մեջ ոչ մի բանավարություններ չկան, ոչ մի կողմից իրանք պատրաստ չեն նստեն սեղանի շուրջ եւ նորմալ բանակցություններ անել, որը ուրիշ ես չեմ տեսնում տարբերակ բացի բանակցություններից։ Հետևաբար դիմադրության պատրաստվելն էլ արկածախնդրություն չէ, արդյոք պարոն Վարդանյան մարդկանց նոր արյունահեղության տանել։ Իսկ դուք ուրիշ տարբերակ ունեք, դուք հասկանում եք, չէ՞, որ տարբերակները կամ ենթարկում ես, կամ դուք ես գալիս, կամ պայքարում ես, դուք որ տարբերակին եք կողմ։ Պաշտոնական Երևանի առաջարկն է ճանաչել Արցախը Ադրբեջանի կազմում, բայց միջազգային երաշխիքներ ստեղծել, որ այնտեղ հայեր ապրեն, ըստ էության մնա հայկական Արցախը։ Դուք դրան համաձայն եք։ Ձեր տեսակետն եմ հարցնում, պարոն Վարդանյան։ Ես ուզում եմ որպես դուք որպես հայ, որպես հրագրող, պատասխան եք, դուք հավատում եք, որ երկիրը, որը իր ազգը չի կարող, իր քաղաքացիները չեն ստանում ոչ մի իրավունքներ եւ իրանք ճնշված են վերջին տասնյակ տարիները մի ընտանիք ղեկավարում այդ երկիրը եւ բոլոր ռեյտինգներով իրանք վերջին տեղերում են մարդու իրավունքի պաշտպանության ռեյտինգում կամ խոսքի ազատ խոսքի հնարավորություն ասելու դուք դրան հավատում եք որ դա հնարավոր է այս իրավիճակում եթե կուտակված այս 35 տարվա մեջ այդքան եղել է զոհերի բան որ այս իրավիճակում այդ ատելությամբ որը նշվում է Ադրբեջանում դեպի հայ
նկատմամբ ինչ-որ ձևով հնարավոր կլինի դա պաշտպանել եւ ինչ-որ ձևով մեխանիզմ ինչ-որ մեկ կարապահովի։ Ինձ Հայաստանն էլ, որը գարանտ էր անվտանգության իրականության արդեն հետական դրանից։ Ես չեմ ասում ուրիշ։ Ես ուզում եմ դեպս այդպես վիճակիրա, որպես մենք խոսում ենք որպես հայ ոչ թե մենակ սա ոչ քաղաքական հարց է, սա ոչ կուսակցական կամ պաշտոնյա հարց է, սա մեր հայրենելու չնելու հարցն է։ Դրա համար ուզում ենք բոլորս ամենից պիտի դիքորոշենք այդ հարցի շուրջ։ Պարոն Վարդանյան, ձեր վստահությունը որտեղից որ Ադրբեջանը չի գնա ռազմական լուծման, այսինքն ով է բռնելու Ալիևի ձեռքը։ Ես վստահ եմ, որ երբ որ դու պատրաստ ես միջև վերջ պայքարելու, դիմացի կողմը 10 անգամ կմտածի դա անել թե չանել։ Եթե դու պատրաստ ես, քեզ ճշմարիտ է փոքր փողոցում, եթե դու փողոցում կռվին պատրաստ ես, ուղղակի որտեղ դու ես իսկապես առաջին րոպեից որ թույլ ես, հաղթելու հնարավորություն չկա, բայց մենք տեսել ենք քանի անգամ միշտ մեր կյանքում, որ եղել են դեպքեր, որ եթե դեռ դու ավելի փոքր ես, ավելի ուժեր եք քան, բայց եթե մեջ այդ ուժը կա, դու կարաս հաղթարես եւ օրինակները կան եւ պատմական տարբեր երկրներում նույն Հայաստանի պատմության մեջ է դեռ Սարդարաբադի մարտը շատ կարևոր էր, որ ցույց տվեց, որ մենք կարող ենք պաշտպանել լինելու ավելի փոքր քանակով։ Դուք Ռուսաստանի հետագա ներկայությունը այդտեղ տեսնում եք, եթե հիմա փաստացի չեն կատարում ստանձնած պարտավորությունները։ Ես հաշվում եմ շատ կարևոր է այդ ներկայությունը Ռուսաստանի եւ ուրիշ հնարավոր միջազգային ուժերին, որտեղ իսկապես այս կոնֆլիկտը, որը գնում է արդեն տասնյակ տարիներ, լուծում չունի, ուղղակի ինչ մեկը հաղթեց, մյուսը պարտվեց եւ այդ կողմից իհարկե այստեղ պետք է ներկայանեն խաղաղապահները, այսօր իշխանող ռուսներն են եւ ռուսական ժամանակը լավավատ կատարում է իրենց պարտականությունները եւ ես կուզենայի, որ իհարկե իրանք ավելի կտրուկ եւ կոնկրետ կատարեն ամեն ինչ որ կանգնած է իրենց մեջ, բայց Մենք ժամանակ հասկանում ենք, ի վերջո խաղաղապահները շատ ունեն սահմանափակ մանդատ, այդ մանդատը պետք է դառնա ավելի հզոր, ավելի ծանրակշիռ, ավելի հստակ եւ ավելի երկարաժամկետ։ Բայց կարծես ամեն ինչ տանում է հակառակին, որ նրանք 25 թվին կարող է հեռանան Ալիևի պահանջով։ Դե եթե մենք շարունակենք այսպես ամեն անգամ նահանջենք, եթե մենք ամեն անգամ մեր ներսում ամեն ինչ անենք, որ դա չեկարացի, եթե մենք չենք փորձում մեր կողմից ամեն ինչ անել, որ դա տենց չլինի, կլինի, որտեղ մենք ամեն անգամ սպասում ենք ինչ-որ մեկից, որ ինչ-որ մեկը մեզ պարտական է, ինչ-որ մեկը մեր համար անելու է, ինչ-որ մեկը մեր համար պետք է մեզ պաշտպանի, ինձ թվում է այդ ոգին, որը կոտրվում է ամեն օր հայտարարի հայտարարություններից եւ ղեկավար մարդկանց, նրանք չեն հասկանում, որ իրանք ղեկավար չեն, իրանք առաջնորդ։ Այս իրավիճակում եթե մենք գտնում ենք շրջապատման մեջ, եթե մենք գտնում ենք վտանգի առջև, որ մենք կարող գործունենք 120,000 հայ, ղեկավարները պետք է մեջ ուշք տեսնեն ու դառնան առաջնորդներ, ոչ թե ղեկավարներ։ Որպես ղեկավար դու ունես սահմանափակումներ, որպես ղեկավար դու կարող ես ինչ-որ բաներ չես կարող ասես, ինչ-որ բան չես կարող անես, բայց որպես առաջնորդ դու պետք է կողերեսնես պարտականություն, որտեղ եթե դու ուզում ես իսկապես պատմության մեջ մնաս ոչ թե որպես դավաճան, ոչ թե որպես մարդ, որը այդքան թույլ է եղել, որ կործանել է երկիրը, դա ուրիշ ճանապարհ չկա։ Դու պետք է քո մեջ համեկից դիվորոշում կայացնենք, կամ մենք մեր մեջ այդ ուժը գտնում ենք եւ դնում ենք մի կողմ մեր անձնական վախերը, մեր անձնական տարբեր մոտեցումներ հասկանում ենք, սա մեր հայ լինելու կարևոր հարցերից մեկն է եւ այսօր այդ հարցին չի ստացի կիսատ պատասխանել, կամ դու այս կողմն ես ու պատրաստ ես պայքարելու, կամ դու ցավոք սրտի դառնում ես մարդ, որը ինչ որ ձևով աջակցում է, որ հայկական աշխարհը տապալվի։ Պարոն Վարդանյան, որպես լուծում դուք դիտարկում եք Հայաստանի անդամակցությունը Ռուսաստանի ստեղծած այդ միութենական պետությանը, ես պատական ձեզ այս հարցը չեմ տալիս, գիտեք ձեր անունը կապվում է Մոսկվայի հետ։ Առաջին հերթին դա պոլիտեխնոլոգիաների արած ուղղակի սպեկուլյացիա էր եւ եթե դուք լսել եք իմ հարցազրույցը, ես դա ասել եմ, որ իրանք են տանում այդ սցենարները, իրանք ինչ-որ ոչ բան չանելով տանում են մեզ դեպի այդ ուղղությամբ
եթե մենք չենք կարողանում դառնանք պետքական որովհետև մենք չենք կարողանում դարձնենք Հայաստանը այդքան դակիր երկիր, որը կարող դառնա կամուրջ աշխարհի մեջ եւ Ռուսաստանի հետ եւ Պարսկաստանի հետ, դա է մեր վերջին բանը, որ մենք գնալու ենք, դրա համար ինձ թվում է այդ հարցը ուղղեք այն ուժերին, որոնք այսօր իրանքական քայլերով տանում են մեզ դեպի այդ ուղղություն։ Դե ըստ էության այդ նույն հարցազրույցում դուք չէիք բացառել այդ սցենարը կամ ասենք անգամ Թաթարստանի օրինակներ բերել։ Տենց չի, դուք հիմա մանիպուլյացիա եք, ասել եմ կա 4 սցենար, 3 սցենարներ ոչ միայն չեն կանում բերել եմ, եւ ասել եմ եթե դա լինում է տենց, որ այդքան խելոք լինեն, որ այդ բան անեն։ Այո, ասել եք եթե դա անխուսափելի է, պետք է դառնանք։ Բայց ասել եմ որ իմ սցենարը եղել է Ֆինլանդիայի սցենարը, եթե դուք մենք խոսում ենք որպես ունենանք իմ իսկական պատասխանը, ես խոսացել եմ Ֆինլանդիայի մասին, մենք կարող դառնանք բուֆերային երկիր։ Այո, պարոն Վարդանյան, դուք 4 սցենար եք նշել։ Ես ժամանակ մի ընդհատեք ինձ, որ տվեք ես որ մարտի։ Ես պարզապես դուք չարձագանքեցիք, բացառում եք այդ սցենարը, թե ոչ, պարոն Վարդանյան։ Ես նույնն եմ ասում, որ ես ասել եմ, որ դա պետք է քննարկվի շատ ուժերի կողմից եւ դա սցենարները շատ վատ են կարող, ես չեմ բացառում, որ ինչ անում է այսօր վարչապետը բերել որ մեկ վաշի Հայաստան չեն ունենալու, հետո ինչ, ես ամեն ինչ անում դա չլինի, բայց դա սցենարը կա, շատ սցենարներ կան, կա սցենար, որոնք մենք այսօր քննարկել ենք Արցախի հետ կապված սցենարներ եւ կան 2 վատ սցենարներ, բայց ես չեմ ուզում ասել արձագանքի, որովհետեւ այդ վատ սցենարները ուղղակի առաջնորդները դրա մասին էլ պարտական լինեն, քննարկեն իրար մեջ, հասկանան ինչ եկա, որ դա մինիմալիզացնեն այդ ապետանքը, դրա համար այդ կոմիտե չի ասել եմ, ես ասել եմ, որ ղեկավարը եւ առաջնորդը պատասխանատու է, որ եթե հանգարց գնում ենք ամենավատ սցենարներին, այդ սցենարներին պատրաստել են եւ փորձենք հաջողված ձևով օգտագործենք այդ ամենավատ սցենարի մեջ, որտեվ մենք չենք կարող ձեռնից բարձրացնենք, ասենք վերջի պարկենք դագաղում ու սպասենք երբ մեկը մահանանք։ Վերջ տվեք այդ սպեկուլյացիաները չեք հոգնում դրանից ամեն ինչից։ Դուք չեք հոգնում, որ մարդկանց թիրախավորել եք ամեն ինչով, որ մարդիկ չեն հասկանում, որ այս իրավիճակը լրիվ իսկապես ոչ թե քաղաքական պայքար է, ոչ թե պաշտոնի պայքար է։ Կամ մենք կնելու ենք, կամ չենք կնելու։ Այս սցենարները, որ դուք հետաքրքրական հարցում եք, իսկապես ուզում եք պատասխանը գտնեք, թե ուզում եք ինչ-որ ձևով բան անեք, որ ինչ, Ռուբեն Վարդանյանը Մոսկվա չէ, Ռուբեն Վարդանյանը Հայաստան է։ Ռուբեն Վարդանյանը պատրաստ ամեն ինչ անեն, ինչ որ օգնի Հայաստանին եւ Արցախին։ Եվ դա ասել, դուք կարաք նայեք հետեւական ձեր հարցազրույցը ազատության բանի հետ ապրիլի վերջն է 2018 թվականին, ու բարետ միասին։ Դուք կարաք նայեք իմ հարցազրույցը Պետրոսի հետ, ասել եմ Կարմիրգից Արցախը 21 թվականին։ Ես դուք կարաք նայեք իմ հայտարարությունը հոկտեմբերի 5-ի 20 թվականին։ Դուք կարաք նայեք իմ ելույթը 21 թվականին երբ ես հանձնագիր եմ դարձել։ Այո, ես տերեմ իմ հայրենիքի համար եւ ես պատրաստ եմ ամեն ինչ որ կօգնի իմ հայրենիքին։ Իմ պարտքը հարցնելն էր, պարոն Վարդանյան, դուք Արցախում իշխանության համար պայքարում եք, պայքարելու եք կամ այսպես ձևակերպեմ։ Նայեք, դուք հարցը տալիս եք, որ ինձ ինչ եմ, ես մի քիչ էմոցիոնալ ռեակցիա եմ։ Ես հարգում եմ ձեզ որպես մարդ եւ որպես լրագրող։ Եվ եթե դա մենք նորմալ իրավիճակի մեջ ունենք, դուք ճիշտ հարցեր եք տալիս։ Դուք էլի շփոթում եք, մենք ունենք այսօր ջամ Սարդարաբադ, մենք ունենք այսօր լինելու է թե չլինելու Արցախ, լինելու չի Հայաստան, դու ասել եմ, եթե մենք գործում ենք Արցախ, մենք գործում ենք Հայաստան։ Ես դա ասել եմ մի քանի անգամ նորից եմ կրկնում, դա ասել եմ հոկտեմբերին 20 թվականին, ասել եմ 21 թվականին Կարմիր գիծը իմ համար այն ժամանակը։ Դուք հիմա խոսում եք ինչ-որ քաղաքական գործունեությունը մասին, ես իրեմ կնում հետ եմ գալիս։ Ես թողել եմ ամեն ինչ եկել եմ իմ ժողովրդի կողք կայնել, որտեղ գիտեմ, որ այս է վտանգը։ Կամ մենք գործում ենք Արցախը, գործում ենք Հայաստանը, կամ մենք պաշտպանում ենք եւ ինչ կապ ունի ինչ քաղաքական գործողություն հիմա պետք ինչ որ այո, պարոն Վարդանյան, բայց դա ես չեմ ասում, Արցախի խորհրդանի նախագահն էր ասել, նախագահն էր ասել արտահերթ ընտրությունների մասին, պետական պաշտպանության կոմիտեի առաջարկ էր հնչել, որ դուք եւ Սամվել Բաբյանն էլ ընդգրկվեիք այնտեղ։ Դուք լսել եք իմ հայտարարությունը, ես հաշվում եմ դա անընդունելի եւ ես այդ հայտարարությունը արել եմ հենց որ լսել եմ այդ առաջարկը, ասել եմ որ այս իրավիճակում ես հաշվում եմ շատ մարդկանց ուշադրություն շահելն է։ Մենք պետք է բոլորս պատրաստվենք, պաշտպանենք մեր հայրենիքը։ Իդով մարդիկ որ չեն հասկանում դա ու ինչ հայտարարություն են անում, ուղղակի կամ իսկապես չեն զգում իրավիճակը ինչքան լուրջ է, կամ անում են ինչ-որ բաներ իրանց շահերի համար, կամ ուղղակի ուղերձում են ինչ-որ մեկի կողմից, ինչ-որ մի ուժի կողմից։ Եվ դա անընդունելի է։ Ուզում եմ որ դուք տեսեք, ելեմ ասում, մեր հարցազրույցը գնում է ոչ թե քաղաքական գործի չէ, այլ գնում է մարդու հետ, որը հաշվում է, որ մենք գտնվում ենք անդունդի եզրին։ Այդ անդունդի եզրին մենք բոլորս պիտի մտածենք մի բան, ոնց պաշտպանենք մեր ամեն հարցազրույցը,
մեր ամեն գործողություն, ամեն օր առավոտվանից մինչև գիշեր պետք է լինի մի բան։ Ինչ եմ ես արել որպես հայ, որ մեր հայրենիքը չկործանվի։ Ինչ ոչ թե ում եմ ես նորից ջրախորել կամ ում եմ ես ինչ-որ բան ապացուցելու կամ ես ինչ եմ ստանեցնային շահելու։ Ես շատ կարևոր է, ես ուզում եմ կներեք իմ էմոցիոնալ դիրույթի համար, բայց դուք լսեք ինձ, որտեղ մենք ամեն անգամ նույն բանը հարցազրույց գնում է այն դաշտում, ոնց որ մենք ապրում ենք նորմալ, բայց իլի վերջին 163 քանի օր մենք ճշգրտաբանման մեջ ենք, մենք վերջին 2.5 տարին կորցնում ենք քայլ-քայլ Արցախը, մենք Հայաստանում ունենք շատ լուրջ խնդիրներ, եւ նույն ժամանակ մենք ելի շարունակում ենք քննարկել մեր ներքին պայքարները, բան, դուք ասում եք, որ երբ որ հայատում կրիվ ես անում մեր մեջ, հետո երբ որ գնում ես հայատին դիմաց, ամբողջ հայատը միանում է իրար, գնում ենք կրվի դրսի հայատի հետ, հետո են գալիս ներսում հարցերը բարձում ենք, ելի եմ ասում։ Դե այդ հարցի տրամաբանությունն այնն է, որ արտահերթ լուծումների համար իշխանություն է պետք, պարոն Վարդանյան, դուք պիտի երկրի ղեկին լինեք, որ լուծումներ գտնեք։ Հենց չի։ Եթե դու պայքարում հայրենիքի համար 88 թվականին մենք չենք ունեցել իշխանություն, մարդիկ ստեդուս են եկել ու պայքարել են առանց իշխանություն ունենալու 88, 89, 90, 91 թվականին եւ ես դու ինձ հիշեցնեմ, որ դա եղել է շատ անգամ։ Դու պայքարում ես քո առնապատության համար, դու պայքարում ես քո հայրենիքի համար, ոչ միշտ երբ որ դու ունես իշխանություն։ Դու կամ կաս, ել եմ ասում, կամ դու զինվոր ես, որ պաշտպանում ես քո հայրենիքի քո ազգը, կամ դու ուղակի դիտորդ ես, կամ ուղակի թշնամի ես։ Հիմա դիտորները ինձ ինչ-որ աջակցում է, որ մենք պարտվենք։ Դրա համար ես ուզում նորից բոլորին ասեմ, որ դուք չի ստացվելու ձեզ, դիտողի մեջ նստես, տնից նայեք, կամ Facebook-ով նայեք, ինչա կատարվում։ Բոլորին ամեն ինչ էս ինչու կատարվում է, մեզ բոլորին է վերաբերում ու մեզ բոլորին մենք այդ ցավը զգալու ենք բոլորը։ Պարոն Վարդանյան, իսկ Հայաստան տեղափոխվելու առաջիկա ծրագրեր ունեք եւ քաղաքական գործունեություն այստեղ ծավալելու։ Ես ուրախ եմ, որ չնայած մեր հարցազրույցը շարունակում արդեն մի քանի տասնյակ րոպե, դուք շարունակում եք հարցեր տալ, որոնք ոչ մի կապ չունեն այն ինչի մասին ես ասում եմ։ Ես անելու եմ ամեն ինչ, ինչ որ օգնելու է, փրկելու է Արցախ եւ Հայաստան։ Ես անելու եմ ամեն ինչ, որ կարամ, ամեն տեղում որտեղ կարամ, միջև վերջ 100%-ով, որ օգնի Արցախի եւ Հայաստանին մնալ անկախ եւ մնալ հայկական։ Դա ներառում է այստեղ քաղաքական պայքարի մեջ մտնելը, ձեր անունը ապրելու երկիր կուսակցության հետ է կապվում։ Ես դες պատասխանեցի։ Տենց ոնց ես հաշվում ճիշտ պատասխանել այս հարցին։ Ուրիշ պատասխան չեք ստանալու դրանից։ Շնորհակալ եմ պարոն Վարդանյան մեր հրավերին արձագանքելու համար եւ հիշեցնեմ, որ մենք Լեռնային Ղարաբաղի նախկին պետնախարար Ռուբեն Վարդանյանի հետ էինք զրուցում։